Աղաշակ տեղերում։ Հրետանավորների մարտական հերթապահությունն այսպես է անցնում, ամենօրյա գրեթե ամեն ժամյա մարզումներով։ Մարդկոց ուշադրություն, առաջինին 51-72 ուղեր բուսոլին։ Երբ բոլորը տեղում են, հնչում են կոորդինատները ճշգրտված և ստուգված։ Այո։ Ականանետային մարդկոցն իր բոլոր հաշվարկներով տեղում է, պատրաստ է ուսումնական ելույթին։ Առաջինը պատրաստ։ Եվ այսպես օր ու գիշեր ժամկետայինները կրկնում են ու ստուգում ժամանակը, որքան հնարավոր է արագ է պետք գործել։ Հրետանային օղակի դեպքում հենց ժամանակն ու ճշգրտությունն է ուշադրության առանցքում։ Աշակ տաքսուց։ Մինչև մարտական հերթապահության բարձրանալը տղաները տեսական դասերն են սովորել, միավորների բնութագրերը սերտել ու թիկունքից հակառակորդի առաջ խաղացումը կանխելու մեթոդներին ծանոթացել։ Ականանետ գրակոց։ Պատերազմի մասնակիցները այս շարքերում նույնպես կան, ամիսներ անց կզորացրվեն։ Մինչև այդ փոխարինողներին պատմում են ստորաբաժանման իրականացրած գործողությունների մասին ու կարևորում հրետանավորի մասնագիտությունը։ Թե գործնական, թե տեսական տիրապետում եմ կրակի ղեկավարման սարքին։ Կրակի ղեկավարման սարքը դրա միջոցով է ղեկավարվում ամբողջ կրակը, ու դրա հետ աշխատելիս պետք է լինել շատ ուշադիր, քանի որ ամեն մի միլիմետրի շեղումը կրակելուց հետո ամեն մի միլիմետրը մեծ շեղում կարա, մի քանի նույնիսկ 100 մետրերի շեղում տա, դեմոր պետք է անընդհատ լինել ուշադիր։ Եվ հենց կարևոր դասերից մեկն է զորատեսակի ու կցված զինտեխնիկայի նկատմամբ առանձնահատուկ վերաբերմունքը, խնամքը, սպասարկումը։ Ամեն անգամ ուրեմն դիրքերից իջնելուց ներքևը գնում են աշխատանքներ, զենքերը մաքրվում են, վերանորոգվում են, եթե կարիքը լինում է, իսկ սեղ դիրքերում եղած պայմաններում արդեն ամեն առավոտ կամ եղանակային պայմաններից ելնելով գիշերները եւ այլն։ Նույնքան կարևոր է նաև տեղանքի հարմարությունը, որտեղ ծառայում են տղաները։ Միասնական ուժերով են կահավորել դիրքն ու դարձրել ամուր բնագից պաշտպանության մարտական կրակի արձակման համար։ Ինժեներական աշխատանքներ անում ենք, խրամատեն ենք հիմնականում։ Մեծացնում, ավելի հարմարավետացնում ենք, որ կարողանանք պաշտպանենք հակառակորդից։ Ստորաբաժանումը մարտունակ է, գործում է արդյունավետ, երբ բոլորը մեկ մարտու նման են ծառայում, պատրաստակամությամբ են միմյանց փոխարինում։ Աղբեր ավարի մթնոլորտը, բոլորը մի ընտանիքի պես ենք ստեղ ապրում։ Առաջի բարձրացած օրվանից մինչև վերջի իջնելու պահը ստեղ մի ընտանիքը։ Աշխատում ենք այնպես անենք, որ բոլորի միջև հարաբերություններն էլ իդեալական լինեն ու ստացվում է։ Այստեղ յուրաքանչյուրն է գնահատում ընկերոջ, բանակում, զինակցի դերն ու կարևորությունը և հայրենիքի գինը, այն հայրենիքի, որը պահում են իրենք ու սրբազան կետում, դիրքում։ Առաջնային բնականաբար ոգին է, երկրորդ արդեն ականանետի հետ կապված գիտելիքները, Փառք Աստծո, բոլորը տեղեկ են։ Մարտական հերթապահության ընթացքում իմ ոգին ասենց ասած բարձր է, քանի որ զգում եմ, որ երկիրը պահողը ես եմ ու ինպես դիքը տղաներ, դա ոգին բարձրացնում է, չեմ կարող ուրիշ ձև ասեմ։ Զինվորական երկամյակն ու բանակային կյանքը տղաների համար առանձնահատուկ շրջան է, գալիս են պատանիներ ու տուն վերադառնում կայացած տղամարդիկ։ Կոնկրետ ծառայությունը տղայի համար պարտադիր է, տղան պետի ծառայի, որտեղ ծառայությունը ինքը շատ դասեր է քաղում, էլի, թե կյանքի վերաբերյալ, թե ամեն ինչի վերաբերյալ։ Սպաները մշտապես հետևում են զորքի մարտունակությանը, պատրաստությանն ու անակնկալ այցերով գնահատում նաև հրետանային խմբի զգոնությունը։ Մեր կողմից դիրքերում անց են կացվում հանկարծակի ստուգումներ անձնակազմի մարտական վիճակը ստուգելու համար ու գնահատվում է շատ լավ։ Նու անձնակազմի մեջ կան զինծառայողներ, որոնք մասնակցել են 44-օրյա պատերազմին և իրենց փորձն են փոխանցում թե նոր համալրված անձնակազմին, թե մյուս ժամկետային զինծառայողներին, որպեսզի կարողանան իրենց խնդիրը կատարեն ավելի լավ։ Սպառազինությունը և ռազմական տեխնիկան ամբողջությամբ համալրված են։ Անձնակազմը վարպետացել է նաև զորավար ժամներում կրակային դասընթացների ժամանակ։ Հետևաբար լիարժեք հերթապահության համար խոչընդոտներ չկան։ 100%-ով ստորաբաժանումը ապահոված է սպառազինությամբ, զինամթերքով, ինժեներական ապահովությունը շատ լավ է, միշտ տրամադրվում են ինժեներական գործիքներ, խրամատներ կահավորելու, թաքստոցներ կահավորելու համար ու կահավորել ենք, անձնակազմը պաշտպանված է հակառակորդի ցանկացած ոտնձգությունից, ստորաբաժանումն իր խնդիրը պատրաստ է կատարել։
Հանդիպման եւ զրույցի վերջում ժամկետայինների ողջույնն է ընտանիքին հայրենակիցներին։ Ուզում եմ բարևել մորս հորս։ Ես լավ եմ, հիմա տանուլիշ լավ է։ Մեր հայկական բանակը ուժեղանալու է, շատ-շատ է ուժեղանալու։ Կասեմ, որ իրենք հանգիստ դինեն, հանգիստ քնեն, քանի որ իմ ու իմ նման իմ եղբայրներն են տեղստակ կանգնած են ու իրենց հանգիստը պահում են։ Անձնակազմը կարևորը չի նեղվում ոչ մի եղանակային պայմանից, ձյուն լինի թե շոգ արև լինի, միևնույնն է մենք մեր աշխատանքը կատարում ենք։ Մարտական հերթապահությունը շարունակվում է ըստ կարգի։ Ավարտին կվերադառնան զորամաս ու տեխնիկան կմաքրեն, կպատրաստեն հաջորդ հերթափոխին։ Եվ այսպես մինչև ծառայության վերջին օրը։ Եվ գլխավորը, զինվորական ծառայության կարևոր ավանդույթները կփոխանցեն առաջիկա տարիներին բանակ զորակոչվող մյուս տղաներին, եւ այսպես սերնդե սերունդ։ Դավիթ Դավթյան, Վոլոդյա Տերաստվածատրյան, Զինուշ